հարգելի դատարան, նաև խնդրեմ է ձևողական լինեք, որ այս դատապարության ընթացքում իր որոշումներ հայտնվեն միայն ըստ էության, եւ երբ որ հայտնվող իր որոշումները դուրս են գալիս դատավարության մասնակիցների շահագրգռվածության տիրույթից, ձեր դատավարական դիազորությունները իրականացնելով փորձեք կանխեք. Խոսքը ինչի մասին է, տեսեք, մենք արդեն կարծեսնենք համ հայտարարի եկանք, որ երեք հատ կետմենք ոտվածով ուղիքի նկատմամբ կարանչ էր կարող կիրարվել հրավերապետել կամ դատականատուս։ Եվ քննարկումներ ընթացան 311 ոտվածով մեղադրանքի շրջանակների համ ուղիքի կարանքի իրարման անհրաժեշտության կամ ոչ անհրաժեշտի վերաբերյալ, բայց օրինակ այս դատականի ստիպածքում դատավարության մասնակից դին որոշումները նախատեսում այն մասին, ինչ պետք է ուղիղ կալակը պահպանվի, այն դեպքում է, որ քննարկող մեղադրանքների շահագրգռվում առասարակ չեն հանդիսանում, այս քննարկումային ինչ տարբերություն կա, թե ոչ։ Այս ամենը վկայում է, Պերկին ու Պերկին ասեմ, այս պրոցեսի անձակենտրոն բնույթը, այսինքն մենք չենք զբաղվում Երևան դատավարությամբ, մենք զբաղվում ենք անձանց հետապնդելով։ Խնդրեմ այսօր ուշադրի լինել, որտեղ այս հետ մշտապես առարկելու ենք բոլոր ընդերկերում ենք, որ դատավարության շահագրգիռվում չհանդիսացող մասնակիցները փորձեն քննարկել այս կամ այն հարցը։ Եթե ձեր դիտորոշումը հակառակն է, որ ցանկացած անձով մասնագիտական հետաքրքրության տեսանկյունից ձեր դատական ինստիտուտը կարող է իրեն չվերաբերող հարցերով կարծիքակնել, ես կխնդրեմ ինձ մասնակից դարձնել ձեր այդ գործերը։ Հագի ճանտար ես ձեզ շուրսեցի։ Կարամի չոտ խոսում են, դուք գիսապար է անստեղ։ Հագի ուչ պանում խուդոյում։ Ես չել ձեզ ձեզ սարգելի դատարան, չեմ կարող անում բարգի ձեզ ձեզ ձեզ։ Շատ հագի։ Դիկի սապար եմ կանտեն։ Դատարանը ձեզ նախազ ուշասում է, որ իրավասու է դատական իստում կարդ խաղթրում է, ու իրավել դատական սանկցիան է։ Կրկին անգամ ձեր կողմից նման բարդակից դրսևորել ու դեպքում դատարանը կիրառի դատական սանկցիան, ուժով ձեզ էլ է դա վերաբերում։ Ինչ վերաբերում է հարկի դատարան, արդեն 311 ոտվածով է, 311 ոտվածը կապչունեցով մեղադրանքներով քննարկման է, ապա մեր միջնորդությունը դրա մասին չի եղել, մեր միջնորդությունը արկա օրինի վիճակի հետևանքները վերացնելու մասին է եղել, ես դատական ինստի ընթացքում որևէ փաստական տվյալ չի քննարկվել, այնպիսի փաստական տվյալ, որը վճռվել դատարանի արդենից շատ քննարկված նախադեպի ուժով կարող է հիմք հանդիսանալ որևէ որոշում կայացնելու համար։ Եվ բարևեմ հարգելի դատարան, անիմաստ եմ դեպքի համարում քննարկումները այլ ուղղությամբ տանելը և ույթի բռնագրավման կամ բռնագրավման ինստիտուտների կիրառման հնարավորությունը առասարակ։